մտքի հետ, որ որևէ ինչ-որ զորավիք չեղան, իմ գործի հետ կապված մասնավորեցնեմ խնդիրը, որովհետև ես ամեն շաբաթ պատգամավորները այցելում էին ինձ և ես դա զգում էի, դրանից հետո իմ մասին, Բորիս Բախշյանի կալանավորման դեպքը, սա շատ լուրջ, շատ վատ նախատեպ էր և շատ վատ արարք էր, այսպես ասաց, և դա ինձ հուշեց, ես ուզում էի, ես մտածում էի, որ ամեն կերպ որոշակի մեր պաստաբանական թիմի հետ միասին գոնե հասնենք նրան, որ մարդիկ, ովքեր որ իմ նկատմամբ ապօրինի և մեր մյուս գործընկերների նկատմամբ ապօրինի որոշում են կայացրել, գոնե ներողություն խնդրեն. Բայց հիմա, քանի որ կալանավորում են, սկզբունքային տարբերություն կա Բորիս Բախշյանի և Ռուբիկ Մխիթարյանի միջև, ով որ ինձ կալանավորել է, տարբերությունը հետևյալն է, Բորիս Բախշյանի գործողությունները ընկալման մակարդակով են, դատարանը ընկալել է, կամ ԲԴԽ-ն ընկալել է, որ Բորիս Բախշյանը որոշակի բան է կատարել, Ռուբիկ Մխիթարյանի գործողությունները բարձր դատարանի, սահմանադրական դատարանի կողմից հաստատված ակտի, հաստատված վճռի գործողությունների ապօրինությունը ապացուցում է բարձր դատարանի կողմից հաստատված վճիրը, դրանք տարբեր մակարդակներ են։ Եվ եթե բարձր դատարանը, սահմանադրական դատարանը հաստատում է, որ Ռուբիկ Մխիթարյանը կատարել է սխալ ապօրինություն, որի պատճառով ես 3.5 ամիս ավել մնացել եմ կալանավորված, որի պատճառով իմ առողջությանը շատ լուրջ վնաս է հասցվել, ներողություն, մենք մեզ իրավական երկիր ենք անվանում, Հորջորջում, թող բարի լինեն իրավական պատասխան տալ իրենց կատարածի համար։ Ընդ որում, 3 կետով սխալ էր ապօրինությունը, առաջինը, որ ես անդամ էի ազգային ժողովի պատգամավոր էի, երկրորդ առողջական խնդիրների մասին, որ մենք այդ ամենի մասին դատարանում խոսացել ենք, և երրորդը, որ իմ խնամքի տակ կար անչափահաս երեխա, այդ 3 կետերն էլ խախտվել է դատավորի կողմից, բնականաբար մեր փաստաբանական թիմը արդեն նյութեր է նախապատրաստում հարգելի դատավոր Ռուբիկ Մխիթարյանի նկատմամբ հայտարարություն տալու կամ որոշակի միջոցներ ձեռնարկելու մասին։ Վերջին հարցը